Մեր ժողովրդի անվտանգության ապահովման իրական երաշխիքը այս եւ համաներած մյուս գոտիներում տեղակայված ստորաբաժանումներն են որոնք արդեն 2 տասնամյակից ավելի շուրջօրյա մարտական հերթապահություն են իրականացնում իրयंस պատասխանատվության ներքո գտնվող հայ-ադրբեջանական պետական սահմանի տարբեր հատվածներում Պայմանագրային գումարտակի անznակազմի համար մարտական հերթափոխը այն կարևորագույն ռազմական գործառույթն է, որին մեր պայմանագրիները մշտապես պատրաստվում են ամենայն մանրակրկիտությամբ եւ մի քանի փուլով։ Գրակային մարտավարական եւ մոտոորաձկային ստորաբաժանումների համար նախատեսված այլ առարկաների անrarar դասընթazներին մասնակցելուց հետո հերթափոխի նախորեին Պայմանագրայինների պատրաստության աստիճանը Մարտական հերթապահության նախապատրաստման ավանում ստուգվում է Զորամասի Հрамկազմի կողմից։ Մարախլապատ եղանակին դիրքեր բարձացան Զորամասի հերամանատարի Արաշնային գծով տեղակալ Փոգնդապետ Վարդան Սամվելյանի ուղեկցությամբ։ Տեղանքը դիրքերը քաջացանոթ են Փոգնդապետին, ով նախկինում ղեկավարել է շուրջօրյա հերթապահության աշխներ գրաված Զորամասի գումարտակներից մեկը։ Զորավար 씨երամ կազմի անհետաձգելի ու հրատապ խնդիրները կապված են դիրքերում իրականացվող անվտանգության կանոնների ըլիակատար ապահովման ու ներդման հետ։ Օգոստոսյան միջադեպերից ու ոտնձգություններից հետո, երբ հակառակորդի դիվերսիոն հետախուզական խմբերը հերթական եւ ուսանելի դասերը ստացան ու հետ շփրտվեցին, իրավիճակն այստեղ դարձες համավատաբար խาวված։ Սակայն այժմ ադրբեջանցիները կրկին ցորսի են դրել դիպուկահարներին, բարբերաբար կրակելով մեր դիրքերի ուղությամբ։ Չնայած այդ ամենին մեր տղաները անում են ամենայն հնարավորը հակարկորթի արցակման պարագայում արժանի հակառվاستալու համար։ Դիրքերի երիտասարդ սպայակազմը շունակ համալրվում է եւ ուրախալի է անսնակազմի շարքերում տեսնել իրենց ֆունկցիոնալ պատկանություններին տիրապետող այն լեյտենանտներին, ովքեր աչքի են ընկնում հրամանատարին անրաժեշտ կամ այն բարձր հատկանիշերով։ Մարտական հերթապահությունը իրականանում է համապատասխան հաստատված գրաֆիկների, անսնակազմը Լիովին ģerazans terapeutomā martakan hašvarkin, nra barihok banakan vičaka kayuna, gtnoma barsarmakarđaki vray ev na unaka katareluk, asetsneru hakarakortsi kogmi tsangkatsats agresiv shar Զորամասի յերամանատարի առաջնային գծով տեղակալ նա մենոր դիրքերով շրջելիս բացի անրաժեշտ հարանգավորումից զրուցում է դիրկապահների հետ զինվորական կոլեկտիվում տիրող բարեոյո հոգեբանական առողջ մթնոլորտը ամրապնդելու համար։ Ահա նմանաբնույի ջերմ ու մտերմիկ զրույցների ժամանակ ձևավորվում է այն անրաժեշտ միջավայրը, որը բարենպաստ կերպով է անդրադառնում դժվարին առաքելություն իրականացնող ժամկետային զինծառայողների վրա։ Տղաները հանդիպեն ու հավասարակշռված։ Քաղաքացիական կյանքից հետո նրանց առօրյան արմատապես փոխվել է։ Հիմա նրանք հայրենիքի պաշտպաններ են։ Պայմանագրային գումարտակի զինծառայողներն են շարունակ ինժեներական աշխատանքներ են իրականացնում շուրջօրյա մարտական հերթապահության հուսալիության աստիճանը առավել բարձրացնելու համար։